Երևանի մասին խոսելիս անթակույց հպարտություն ենք զգում, սակայն դրան զուգահեռ հաճախ թույլ ենք տալիս արարքներ, որոնցով նախ եւ առաջ ինքներս մեզ ենք հակասում։ Մայրաքաղաքում աղբանության և սանմակրման ծառայություններ մատուցող Սանիտեկ ընկերությունը ստիպված է իր հիմնական պարտավորություններին զուգահեռ պարբերաբար տեղափոխել նաև չնախատեսված վայրերում, փողոցներում, բակերում, այգիներում ու պուրակներում ու հաճախ անգամ դատարկ աղբամանների կողքին թողնված կենցաղային կամ շինարարական աղբը։ Այս երևույթի հեղինակները համակեցության կանոնները կոպտորեն խախտող ու նման հետևանքների հանգեցնելու հարցում չակերտավոր ջանք չխնայող քաղաքացիներն են, հաճախ նաև տնտեսվարող սուբյեկտները։ Իհարկե, զուտ համեմատության մեջ կարելի է փաստել, որ երևույթի դեմ քաղաքային իշխանությունների մղած անողոք պայքարը տվել է արդյունքներ։ Եթե նախկինում մեկ շաբաթվա ընթացքում կազմված վարչական արձանագրությունների թիվը հաճախ նաև եռանիշ էր, ապա նախորդ շաբաթվա տվյալներով, օրինակ, ընդամենը 20 վարչական արձանագրություն է կազմվել։ Այդուհանդերձ, ունեցած արդյունքով մենք չենք բավարարվել, քանի դեռ երևույթը իսպառ արմատախիլ արված չէ։ Եվ նույն հետևողականությամբ Երևանի քաղաքապետարանի և համապատասխան վարչական շրջանի աշխատակիցների միջոցով շարունակում ենք պայքարը այս երևույթի դեմ։ Եվ ինչպես արդեն ասացինք, արդյունքները կան, բայց դեռևս գոհացուցիչ չեն։ Հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, դեռևս բավարար չի համարելով աշխատանքների ներկա ընթացքը, պատասխանատուներին և վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարեց առավել հետևողական լինել ոլորտի նկատմամբ, որպեսզի խնդիրը լուծվի արմատապես և նախ եւ առաջ վերանա պատճառը, այլ ոչ թե հետևանքը։ Հարկենք համարում ևս մեկ անգամ հիշեցնել, որ վարչական իրախախտումների վերաբերյալ օրենսգրքի 43-րդ հոդվածի պահանջները գործում են տուգանքներ, հետևյալ կերպ. Բոլոր նրանք, ովքեր որ չնախատեսված վայրում կտեղադրեն աղբ, ըստ օրենքի 43-րդ հոդվածի նախատեսվում է վարչական տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 20-ից 30-ի չափով ֆիզիկական անձանց նկատմամբ, իսկ պաշտոնատար անձանց նկատմամբ 50-ից 100-ի։ Ընդ որում, նույն հոդվածի 3-րդ մասով նախատեսված խախտումը կրկին կատարելը մեկ տարվա ընթացքում առաջացնում է տուգանքի նշանակում ֆիզիկական անձանց նկատմամբ սահմանված նվազագույն աշխատավարձի 30-ից մինչև 50-ի չափով, պաշտոնատար անձանց նկատմամբ 100-ից մինչև 200-ի չափով։ Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների կողմից կիրառվող այս վարչարարության նպատակը քաղաքացիներին նյութական վնաս հասցնելը չէ, այլ ստապության կոչ անելը, որպեսզի բոլորը միահամուր գիտակցեն, որ ավելի լավ Երևանը պարզապես անհնար է պատկերացնել առանց քաղաքի մաքուր ու կոկիկ տեսքի։